Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթներ։ Պետությունը սեղմ ժամկետներում պետք է վթարային շենքերում ապրող մեր հայրենակիցներին նույն համայնքում ապահովի բնակարաններով։ Մեկ տարվա ընթացքում Հանրապետության բոլոր բնակավայրերն ապահովվել մարզադպրոցներով, որոնք հարմարեցված կլինեն նաև հատուկ կարիքներ ունեցող անձանց համար։ Պետությունն իր հիմնարար խնդիրներից մեկը պետք է համարի օրենսդրական համապատասխան դաշտի ձևավորման, ազգային մշակույթի դերի արժևորման և զարգացման նպաստավոր պայմանների ստեղծումը։ Մենք անելու ենք առավելագույնը Սփյուռք հայրենիք համատեղ օրակարգի մշակման և հայրենաշինության գործում Սփյուռքի առավել ակտիվ ներգրավման և մասնակցության ապահովման համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Միասին կերտենք անվտանգ հայրենիք ու հզոր պետություն։